Հեղափոխության պահապաններ նախաձեռնության հիմնադիր անդամ Հայկ Ստեփանյանը Facebook-յան իր էջում գրել է. Դիտեցի ազգային անվտանգության ծառայության տեսանյութը եւ փորձում եմ հասկանալ, եթե սրանք չլինեին, եթե ժամանակին երկիրը չդարձնեին լափաման, եթե լինեին բարեխիղճ մարդիկ, ովքեր սրտացավ կլինեին Հայաստանի համար, արդյոք մենք հիմա կունենայինք ծայրահեղ աղքատներ, անտուն, առանց աշխատանք քաղաքացիներ։ Էս ինչքան եք կերել, էս ինչքան եք տարել, էս ինչեր եք արել, այ անխիղճներ։ Ոնց է ստացվել, որ մի երկրում իրարից մի քանի մետր հեռավորությամբ կարող են ապրել միլիարդատերն ու հացի գումար չունեցողը։ Իսկ ամենազավեշտալին այն է, որ հենց այդ ապօրինի միլիարդներ կեղեքողը մի քանի դրամով կարողանում է խաբել նրան, ում թալանել է։ Ու խաբելով մի կիլոգրամ ալյուրով ստիպում է այդ մարդկանց իրեն պաշտպանելու համար դուրս գալ փողոց, այդ մարդկանց վախեցնելով, թե կհանեմ աշխատանքից, ստիպում է հակառակվել սեփական խղճին, սեփական ժողովրդին, սեփական երկրին։ Մեր ժողովուրդը պիտի հստակ ճանաչի իրեն տասնամյակներ շարունակ թալանողներին, իրեն հիմարի տեղ դնողներին, իրեն նվաստացնողին։ Դուք կերել, կերել չեք կշտացել։ Հիմա էլ քֆուր եք ուտում, թե բա անբարոյականի վաստակ լինեմ, մինչև վերջ գնալու եմ։ Գիտենք, որ գնալու ես, ասեմ ավելին, դու արդեն մինչև վերջ գնացել ես, հասել ես արդեն, վրետ խաբար չկա, իջիր։ Մեր հայրենիքը ձեզ համար կերակրատաշտ չէ։ Հատ առ հատ պիտի վերադարձնեք գողացվածը, հատ, մինչև վերջին լուման։ Դա ես եմ ասում և ինձպես 100 հազարավոր Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներ։ Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացի, Տեր կանգնիր քո հեղափոխությանը։ Դու, այո, դու պետք է այսօր թև ու թիկուն կանգնես քո ընտրած վարչապետին, ազգային ժողովին, կառավարությանը, քո ազգային անվտանգության ծառայությանը, քո ոստիկանությանը, քո հեղափոխությանը և ի վերջո քո երկրին։ Բարեկամս, այսօր քո պետությունը քո սատարման կարիքն է զգում և ոչ թե նրա համար, որ նրան թուլացնում են, այլ ընդհակառակը, քո պետությունն այսօր ուժեղ է, քան երբևէ չի եղել նորանկախ Հանրապետության պատմության մեջ։ Դու այսօր կերտում ես քո հիասքանչ, քո երջանիկ ապագան։ Անհոգ, առանց արտոնյալների Հայաստանը բոլորիս երազանքն է, և հիմա շատ կարևոր է, որ մենք մեր վարչապետին և նրա թիմին սատար կանգնենք։ Ուժի, հզորության թափ պետք է հաղորդենք մեր հեղափոխությանը, և ինչպես ասել էինք, հեղափոխությունը թևակոխում է նոր, վերջին փուլ, որով վերջակետ է դնում թալանչիների և արտոնյալների Հայաստանին։ Մենք վերջապես ազատվում ենք հին ճիրաններից և պետք է հստակ արձանագրենք, որ սա նոր Հայաստանն է և վերջ։ Այս Հայաստանը մենք երբեք չենք կորցնի։ Եվ ուրեմն կեցե ազատությունը, կեցե Հայաստանի Հանրապետությունը, կեցենք մենք և մեր երեխաները, որ ապրում և ապրելու ենք ազատ և երջանիկ Հայաստանում, այն Հայաստանում, որն ազատագրել ենք թշնամիներից, ու պահելու ենք այն, մինչև վերջ ենք պահելու։ Իմ դուխով հզոր աժանապատիվ և հպարտ ժողովուրդ, սիրում եմ քեզ, իմ Հայաստան, իմ ազգ, իմ մեծ ընտանիք։ Պատրաստ եղիր ամեն վարկյան պաշտպանելու քո 2018 թվականի Թավշյա հաղթանակը։Այն, որ ինչ-որ պահի ԲՀԿ-ն միանալու է կառավարության հրաժարականի պահանջին և դրանով իսկ մեծ ոգևորություն է առաջացնելու նախկինների շրջանում, միանգամայն սպասելի էր։ Ընդ որում նախկիններն ակնհայտորեն դեմ չեն Գագիկ Ծառուկյանի ղեկավարած քաղաքական ուժի ծառայություններից օգտվելուն և այն որպես իշխանապողության հիմնական հարվածային ուժ օգտագործելուն, երևի հիմա արդեն կրկեսի վերածելու հայրենիք ունեն։ Բարոյական հորդորները, թե չի կարելի ծանր իրավիճակում հայտնված երկրի իշխանությունների դեմ պայքարել, թե դա դավաճանություն է և այլն, տվյալ դեպքում բացարձակապես անիմաստ են։
Քաղաքական այդ ուժերը շատ երկար են սպասել այսօրվան եւ երևի համոզված են, որ պետությունն ու իշխանությունները բավարար չափով թուլացել են եւ իրենց վճռական հարվածի ամենահարմար պահն է։ Իսկ քաղաքականության մեջ բարոյական վարքագից պահանջելն անիմաստ է, առավել եւս այն ուժերից, որոնց անցած ուղին բոլորին հայտնի է։ Այնպես որ պետք է մի կողմ թողնել հայ-հոյախառն գնահատականները եւ խոսել հստակ փաստարկներով։ Կառավարության հրաժարականը պահանջողներն իհարկե իրենք էլ շատ լավ հասկանում են, որ ցանր իրավիճակում հայտնված երկրի ներսում իշխանությունների դեմ երկրորդ ճակատ բացելը մեղմ ասած լավ բան չէ, ու հայտարարում են, թե դա իրենք անում են ոչ թե հանուն իշխանության, հանուն կասկածելի ծագմամբ ունեցվածքը պահպանելու և արդարադատությունից խուսափելու, այլ հանուն հայրենիքի փրկության։ Գործող կառավարությունը, հասկանում եք, երկիրը տանում է կործանման և իրենք երկիրը փրկելու այլ տարբերակ չունեն հեղաշրջումից բացի։ Իսկապես դա այդպես է։ Նրանց իսկապես կորոնավիրուսային համաճարակի հետ կապված իրավիճակն է մտահոգում։ Նրանք իսկապես մարդկանց առողջությամբ են մտահոգված և գիշերները չեն քնում, մարդկանց սոցիալական ծանր վիճակի մասին մտածելով։ Ուշադիր նայեք նրանց ցանկը, որոնք կառավարության հրաժարականն են պահանջում երկիրն այս վիճակին հասցնելու համար։ Այդ մարդիկ ահռելի հնարավոր է Հայաստանի Հանրապետության տարեկան բյուջեն գերազանցող ֆինանսական կարողություններ ունեն և չեն էլ թաքցնում դա։ Հարց. Փորձել են ինչ-որ բանով աջակցել պետությանն ու այն ժողովրդին, որի դարդերով իբր գիշեր ցերեկ տապակվում են։ Նրանք իհարկե պարտավոր չեն դա անել, առավել ևս, որ առջևում ընտրություններ չկան, բայց խոսքը պարտավորությունների մասին չէ։ Հասկանալի է, որ նախընտրական շրջանում կարելի է տուկի թել բաժանել, իսկ համաճարակի ժամանակ պաշտպանիչ դիմակներ բաժանելն անիմաստ է, բայց կարելի էր, չէ՞, գոնե ենթակա լրատվամիջոցներով ահավոր աղմուկ չբարձրացնել, թե պարտադիր դիմակ կրելն ինչ ահավոր ֆինանսական բեռ է ժողովրդի համար, թե ինչպես են իշխանություններն այդ անտրամաբանական պահանջով կոտորում ժողովրդին և այսպես շարունակ։ Կամ ասենք կարելի էր, չէ՞, առանց բուրս սպասարկման մնացած մարդկանց սրտաճմլիկ պատմությունները Facebook-յան գովազներով տարածելու փոխարեն մի քանի օրվա պերերիվի փողով բուրս սարքավորումներ գնել և փոքրինչ թեթևացնել համակարգի վիճակը։ Իրենց որոշելիքն է իհարկե, բայց նրանց այդ պահվածքը կարևոր է այնքանով, որ հստակ ապացուցում է պետության և ժողովրդի ճակատագրով մտահոգված լինելն ընդամենը պատրվակ է։ Նրանց հետաքրքրում է միմիայն իշխանությունը վերադարձնելն ու կրկին կերակրատաշտի մոտ հայտնվելը։ Եվ սա, ի դեպ, ակնհայտ է բոլորի համար, անկախ նրանից գոհ են գործող կառավարության աշխատանքից, թե ոչ։ Իսկ ժողովրդի տված իշխանությունը կարող է հետ պահանջել միայն ժողովուրդը և ոչ թե այդ նույն ժողովրդից թալանած միջոցներով քաղաքականության մեջ ջրի երեսին մնացողները։ Նյութի աղբյուր, Arm Times. Հայաստանը պատերազմ է հայտարարել օլիգարխիկ համակարգին։ Խոշոր կապիտալը պետք է հեռանա քաղաքականությունից, այսպես կոչված հաշտության տուրքը, որի միջոցով օլիգարխիան պետք է իրավական լեգալ մեխանիզմներով հատուցի հասարակությանը, պետք է դառնա 2018 թվականի հեղափոխության հիմնական հետևանքներից մեկը։ Սա է որակապես նոր համակարգ մրցունակ պետություն ստեղծելու բանաձևը։ Հեղափոխությունը պետք է կազմականդի քրեա օլիգարխիկ ողջ համակարգը, բացառելով կոմպրոմիս դրա որևէ սեգմենտի հետ, այլապես Հայաստանը կկրկնի Ուկրաինայի և Վրաստանի դառը փորձը։ Քրեա օլիգարխիան չի կարող տարբերակվել, չեն կարող լինել բարի և չար օլիգարխներ։ Հնարավոր չէ մի ձեռքով կազմականդել ՀՀԿ քրեա օլիգարխիան, մյուս ձեռքով սեղմել Գագիկ Ծառուկյանի կամ Սամվել Ալեքսանյանի ձեռքը։ Այս կոնտրաստը պետք է լուրջ մտորելու տեղիք տա Թավշյա հեղափոխության առաջնորդներին։ Անհրաժեշտ է օլիգարխիայի կազմականդման, կապիտալի և քաղաքականության տարանջատման, կապիտալի սոցիալական պատասխանատվության հարցերը լուծել այսօր, վաղը կարող է ուշ լինել։ Հակառակ պարագայում, հակառակ պարագան ուղղակի հակացուցված է Հայաստանին։ Նյութի աղբյուր, առաջին AM։